Կյանքի 87-րդ տարում եւ երկարատե հիվանդությունից հետո Թբիլիսիում մահացել է Վրաստանի նախկին նախագահ Էդուարդ Շևարդնաձեն։ 1972 թվականին նա ընտրվել է Վրաստանի կոմունիստական կուսակցության կենտկոմի առաջին քարտուղար, իսկ դրանից հետո 1985 թվականից մինչև 1990 թվականը խորհրդային միության արտգործնախարարն էր։ Խորհրդային միության փլուզումից մի քանի տարի անց 1995 թվականի նոյեմբերին ընտրվեց Վրաստանի նախագահ։ 2003 թվականին Վրաստանում տեղի ունեցած Վարդերի հեղափոխության ալիքի ներքո Շևարդնաձեն հրաժարական տվեց։ Շևարդնաձեն ջանքերի շնորհիվ էր նաև, որ խորհրդային Վրաստանի նոր սահմանադրության մեջ 1970-ականների վերջին վրացերեն ամրագրվեց որպես պետական լեզու։ Խորհրդային երկու հանրապետություններ միայն կարողացան մայրենի լեզվի այդպիսի կարգավիճակ ամրագրել՝ Վրաստանը և Հայաստանը։ Էդվարդ Շևարդնաձեն սիրված գործի չէ եղել նաև Գերմանիայում։ ԽՍՀՄ մարգործնախարար եղած ժամանակ նա իր ավանն է բերել գերմանական երկու պետությունները բաժանող Բեռլինի պատի փլուզման գործում։